1990 ականներին Ղուկաս Մեհրաբյանը պատասխանատու էր հայկական գրեթե ամեն ինչի միջազգային ստանդարտների համապատասխանության համար։ Մեր տնտեսական համակարգը արտաքին շուկաներ դուրս գալու զարգացման համար մենք պետք է ունենանք մեզ համար ուղեցույց։ Մեր ուղեցույցը պետք է լինի միջազգային ստանդարտները, եվրոպական ստանդարտները։ Անկախ Հայաստանի արտադրությունը խնդիր ուներ միջազգային շուկա դուրս գալու, կարող արտադրողը պետք է ունենար ոչ թե սեփական ստանդարտները, այլև համաշխարհային։ Արևմտյան համակարգում արտադրողը ինքն է միշտ շահագրգված եղել միջազգային ստանդարտների համապատասխան արտադրանք ունենալ։ Իսկ մեր համակարգում նախքին պետական մոնոպոլիա եղել, պետությունն է հսկել, որպեսզի արտադրանքը լինի բարձր որակի, որը իրականում շահագրի լինելու պատճառով իրականությանը չի համապատասխանում։ 1990-ականների առաջին տարիներին Հայաստանում չկար միջազգային ստանդարտներին համապատասխան որևէ ապրանք, միշտ արտադրության չափանիշներն ըստ Ղուկաս Մեհրաբյանի խորհրդային միությունում էլ են բարձր եղել։ Նախկինում ԽՍՀՄ ստանդարտները ֆիքսված քաշեր գոյություն ունեին։ Այժմ, եթե դուք ինչքան գիտեմ, դուք նույնպես տեղակ եք, որ Հայաստանի Հանրապետություն բազմաթիվ, ասենք, իրավաբանական անձեր և սուբյեկտներ ստացել են լիցենզիաներ հասաթղման, որտեղ չի ֆիքսում հասի քաշը, թե ինչ կա, բայց ինքը պարտավոր է սպարողին իրազեկ պահել, որ իր հացը ոչ թե ստանդարտ 0.5 կիլոգրամ անց կամ 1 կիլոգրամ ցածալ 700 գրամ, 600 գրամ։ Հայաստանում այդ տարիներին մեծ թափով արտադրվում էր նաև կեղծ ուղի, վարչապետ Արմեն Դարփինյանն էր անգամ կոչանում պայքարել ժողովրդական լեզվով ասած խուժան արարի դեմ։ Ըստ Ղուկաս Մեհրաբյանի արտադրողը պարզապես իրեն պատասխանատու չէր համարում դրա համար։ Սկզբունքը պետք է լինի պատասխանությունը արտադրողի վրա։ Ինչպես որ արևմուտքում է 70-ից ավելի արտադրություն Հայաստանում արդեն կիրառում էր գծիկավոր ծածկակոդը, Ղուկաս Մեհրաբյանն ասում է, որ դրա իմաստը սպասարկման բարելավումն է կամ ապրանքների աշխարհման ավտոմատացված ներդրումը, որը ապրանքի շարժը տեսանելի է դարձնելու հարկային տեսչությունում եւ ոչ միայն մեր երկրում, այլեւ ամբողջ աշխարհում։ Ասենք Marlboro ֆիրման կարողանում է ամենօրյա հետևել, ասենք թե Ֆրանսիայում ինչքան Marlboro է վաճառվել, Միացյալ Նահանգներում ինչքան Marlboro է ասել, ինչ քանակությամբ ապրանք է սահմանն անցել, որ այսինքն երկրին։ Իդեպ այդ տարիներին Հայաստանում բենզինը վաճառում էին դույլերով, Ղուկաս Մեհրաբյանը հույս ուներ, որ այս հարցն էլ կկարգավորվի։ Հարցը կարգավորվեց, երբ դեռ պարոն Մեհրաբյանը պաշտոնավարում էր։ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցը պաշտոնանք եղավ 1999-ին։ Նա մահացավ ընդամենը մի քանի օր առաջ, նոյեմբերի 26-ին։